համարանակ ընկալչեր ես որոշումը, դատականիստի ընթացնես ծույցեր տալիս, որ այսպիսի որոշում պետք է կայացվի, դե բոլորին պարզ է, որ այս իշխանությունները անգամ Արմեն Գրիգորյանի այս ողբերգական դեպքից հետո, երբ դատականիստերի դահլիճում տեսանք, որ ինչ կատարվեց այդ մարդու հետ, այսօր մեր հետ չէ, եւ այսօր նաեւ դրանից հետո անգամ իրենք իրենց որդեգրած այդ գիծը շարունակեցին, վճիր կայացրեցին, այս արդարադատության համակարգը լրիվ իրենց վերահսկողության տակ է, եւ անգամ նորից եմ կրկնում, այս ողբերգական իրադարձություններից հետո իրենք միջև վերջ հետևողական են լինում, որ հանկարծ այնպես չի լինի, որ այդ մարդը արդարացվի եւ իրենց նաեւ իրավահաջորդների արդարացի պահանջը նաեւ դրական եզրահանգման գա, եւ այսօր կայացվեց այդ որոշումը, եւ կարծում եմ այն ամեն ինչ, ինչ որ կատարվում է այսօր դատական համակարգում, այդ վերևից միջև ներքև այս իշխանությունների կողմից վարվող քաղաքականության շարունակությունն է, եւ ինչ որ ակնկալել, որ այս իշխանությունների օրոք դատական համակարգը կարող է արդարացման որոշումներ կայացնել այն քաղաքապարտակալների, այն մարդկանց, որոնք որ քաղաքական հայացքներ կրելու համար ենթարկվում են հալածանքների, իմաստ չունի։